նշելով օդահերյան, թե հիմա դուք այլ լրատվամիջոցների նկատմամբ որևէ գործողություն պատրաստվում եք ավան դատախազավար նկատմամբ դատի իրականացվում է պրոցես, որի մասին դուք իսկ հակառակ վարկած այն մասով, որ վկաների պաշտպանությունը պետք է պատշաճապովի եւ հնարավոր է որ այս ընթացը տեղի ունեցել նաեւ հակառակ հա նպատակով, այս մասով ինչ կարող եք ասել այդ վարկածը իրականացնելու դա իսկապես շատ կարևոր խնդիր է եւ մեր երկրում այսօր մեր ինստիտուտը զարգացնում մենք տարիներ շարունակ քրեական դատավարության հրազգրվում նախատեսել ենք այդպիսի պաշտպանության կամ անվտանգության միջոցներ, բայց դրանց կառուցակարգեր երբեք նախատեսված չեն եղել, որոշականում բազում բացություններ են առաջացել։ Ներկայումս օրենսդրական համապատասխան պատեսը արկա է արդեն, և հույս ունենք, որ դրա կիրառման արդյունքում կիրացվեն այդ պաշտպանության միջոցները, այսինքն հստակ կառուցակարգեր կլինեն, և ամենակարևորը դրա համար նյութական, տեխնիկական անհրաժեշտ բազա կապահովվի, որպեսզի հնարավոր լինի ցանկացած քրեական գործով պաշտպանության անհրաժեշտությունը ցանկանալի։ Իսկ հիմա մյուս վկաների մասով ինչ եք պատրաստվում անել, պարոն դատապարտ։ Որ վկաների մասին։ Մյուս առանցքային վկաները, որոնց մարդկանց, որոնց արտանցումը գուցե եւ ասում են պետք է ուշադրության կենտրոնում նրան պահել եւ շրջանառում է նաեւ տեսակետ, որ Հայկ Հարությունյանը չէր կարող ինքնասպանություն գործել, մենք գիտենք որ գործը ինքնասպանության հետվածողը Հարությունյանը որպիսի նաև այդ նպատակով որևէ անձնավորում առանց բացառության քրեական գործը, որպես ՀԿ արձակագրելու կամ նրան այդ տեղեկությունները հայտնելու պարագայում, եթե լինեն առանձնակի ճնշումներ, ապա դրանք անպայման բացահայտեն և արժանանան իրական գրանցումները։ Որոնք արվել են ու արվում են, դրանք ըստ էության գաղտնության ռեժիմով իրականացված քայլեր են, դրանք օպերատիվ հետաքուզական միջոցառումներ են, որոնք ոչ պարտավոր են նրանք։ Այն դեպքում, որ հանդեպը կազմի մարտի 1-ի բացահայտման վրա նորից հրավիրվել էր հատուկ քիչական ծառայություն հարցակնության եւ ըստ այդ տեղեկությունների 3 պետք է տեղի ունենալ հերթական հարցակնությունը։ Դուք նման ինֆորմացիա հասակում եք գլխավոր դատախազը քրեական գործերով իմանա, թե որ վկային երբ են հրավիրում հարցակնություն։ Այս պահին Հայկ Հարությունյանը կա վկայի։ Պարոն դատախազ, լրագրողներին, որոնց հրավիրել են, հարցակնության պարտադրել են, որ իրենց աղբյուրը բացահայտեն, եւ եթե չբացահայտվի, ինչ է անելու։ Իրականացվելու է օրենքով սահմանված գործառույթներ։ Ի տարբերություն համբարեղիչ իրենց մասնագիտական ունակություններն ու դեմոնզերաց հնարավորությունները օգտագործողների, իրավապահ մարմինները ոչ մի պարագայում չեն կարող դրսևորել համբարեղիչություն եւ ոչ մի պարագայում դուրս չեն գա օրենքի շրջանից։ Այսինքն պարոն դատախազից օրենք համբարեղ քրեական գործ հարուցվի նաեւ նրանց։ Եվ ցավոք այդ արտությունում մենք դեռևս այսպես բարոյական նորմերի ազդեցությանն ենք ապավինում, բայց ես վստահ եմ, որ առաջիկայում անհրաժեշտությունը նաև հանրային ընկալման մեջ կլինի, այլ դա կբերի օրենսդրական իրավական լուրջ փոփոխությունների, որոնցի որևէ մեկը կներեք արտահայտությանս, ես իրականորված եմ ասում կոնկրետ լրագրողին, չնստի հորինի ինչ-որ մի բան, կամ ինչ-որ մեկի այդ անձնական կատիներ լուծելու համար ինչ-որ մի բան գումարած, դա հրապարակային հրապարակական Ձեր կողմից հիմա իրավական գործընթացը սկսի, պարոն դատախազ։ Վարչությունը հակնվի գաղտնիությունը հրապարակելու կամ խոսքի ազատության իրավունքին։ Պարոն դատախազ, հիմա իրավական